Հովհաննես Թումանյան, ծիտը. Լինում է, չի լինում մի ծիտ, մի անգամ ծտի ոտքը փուշ է մտնում, դես է թրչում, դեն է թրչում, տեսնում է մի պարավ փայտ է փնտրում, որպիսի թոնիրը վառի ու հալց թխի, մոտենում է ու ասում. Նանի ջան, նանի, ոտքիս փուշը հանիր, թոնիրդ վառիր, ես էլ գնամ քու ջուջանեմ, գլուխս պահեմ. Պարավը փուշը հանում է, թոնիրը վառում, ծիտը թրչում գնում է, բայց քիչ անց ետ է գալիս ու ասում. Պարավ, իմ փուշը ետ տուր ինձ. Պարավն ասում է, փուշը թոնիրն եմ գցել, վառվել գնացել է. Ծիտը համառում է, թե իմ փուշն ինձ տուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, լոշիկը կառնեմ, դուրս կթրչեմ. Պարավը ստիպված մի լոշ է տալիս. Ծիտը լոշն առնում է, թրչում, գնում է տեսնում, մի հովիվ անհաց կաթ է ուտում, ասում է, հովիվ աղբեր, կաթն ինչու ես անհաց ուտում, առ այս լոշը կաթի մեջ բրդիր ու կեր, ես էլ գնամ քու ջուջանեմ, գլուխս պահեմ. Թրչում է գնում, բայց քիչ անց ետ է գալիս, թե լոշս տուր. Հովիվն ասում է, կերա գնաց, էլ որտեղից տամ. Չէ, համառում է ծիտը, իմ լոշը տուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, գառնուկդ կառնեմ, դուրս կթրչեմ. Հովիվը ճարահատ մի գառ է տալիս, ծիտն առնում է ու թրչում. Գնում է տեսնում, մի տեղ հարսանիք են անում, մսացու չունեն, որ մորթեն, ասում է, ինչ եք մոլորվել, այ, իմ գառը վերցրեք, մորթեցեք, քեֆ արեք, ես էլ գնամ քու ջուջանեմ, գլուխս պահեմ. Ծիտը թրչում է գնում, բայց քիչ անց ետ է գալիս, թե իմ գառը տվեք, մորթել ենք կերել, որտեղից տանք, ապշում են հարսանքավորները. Ծիտը համառում է, թե չէ, իմ գառը տվեք, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, հարսին կառնեմ, դուրս կթրչեմ, ու հարսին առնում է թրչում. Գնում է գնում, տեսնում է մի աշուղ մտամոլոր քայլում է ճամփով, ասում է, աշուղ աղբեր, ինչու ես տխուր, առ այս հարսին պահիր քեզ մոտ, ես էլ գնամ քու ջուջանեմ, գլուխս պահեմ. Գնում է ետ գալիս աշուղի առաջը կտրում, թե իմ հարսն ինձ տուր. Աշուղը զարմացած ասում է, հարսը գնաց իրենց տուն. Ծիտը համառում է, չէ, իմ հարսը տուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, սազիկդ կառնեմ, դուրս կթրչեմ. Աշուղը սազը տալիս է իրեն, ծիտը սազն առնում է, ուսը գցում, թրչում նստում է մի տեղ, սկսում է նվագել ու ճտվտալով երգել. Ծնգլը մնգլը ծիվ ծիվ, փուշիկ տվի լոշիկ առա, լոշիկ տվի գառնուկ առա, գառնուկ տվի հարսիկ առա, հարսիկ տվի սազիկ առա, սազիկ առա աշուղ դառա, ծնգլը մնգլը ծիվ ծիվ. Մեկ էլ հանկարծ սազը դուրս է պրծնում նրա ձեռքից, ցած է ընկնում ու կոտրվում. Ծիտը թրչում է, գնում է, իսկ մեր հեքիաթն էլ այստեղ ավարտվում է։